Արևձեզ, 2014 թվականի հունվարի 1-ից ապա ոլորտում ներդրվելու է ամբողջությամբ սկսել է գործել նոր մեխանիզմ՝ բոնուս-մալուս համակարգը։ Այդ համակարգի առանձնահատկությունը եւ էության, ինչպես նաեւ ապա ոլորտում առկա խնդիրների եւ դրանց հնարավոր լուծումների մասին այսօր մենք փորձենք զրուցել ապահովագրական շուկայի մասնակիցների ասոցիացիայի գործադիր տնօրեն Անդրանիկ Օանջանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օանջանյան։ Բարև ձեզ։ Պարոն Օանջան, այ եթե փորձենք բավականին հակիրճ եւ համառոտ կներկասնեք բոնուս-մալուս համակարգը, որը արդեն ամբողջությամբ սկսել է գործել, ինքը իրանից ինչ է ներկասնում եւ ինչ կտա դա վարորդներին եւ ապահովագրական ընկերությունների։ Ըստ էութի այդ համակարգը նախատեսված էր սկզբանե օրենքում, այսինքն 2010 թվականին ընդունվել է օրենքը, այդ համակարգը արդեն իսկ ներառված է, նախատեսված է։ Ինչ է ենթադրում համակարգը, ենթադրում է ապահովագրավճարների վճարման ոլորտում որոշակի արդարության սկզբունքների ներդրում, այսինքն այն վարորդները, որոնք ավելի շատ վթարի մեղավոր կհանդիսանան, սկսեն ավելի շատ վճարել, իսկ այն վարորդները, որոնք ավելի անվտանգ երթևեկեն, ավելի անվնաս կլինեն, նրանք սկսեն ավելի քիչ վճարել։ Ըստ երևույթի հիմնական համակարգի տրամաբանությունը դա է։ Ինչու այս տարի սկսեց գործարկվել, դեպ անհրաժեշտ է որոշակի թե տեխնիկական լուծումների, թե նաև որոշակի վիճակագրության հավաքագրում, որպեսզի հասկանալ լինեք, թե ի վերջո ինչ քանակի վարորդների մասին ագնում խոսքը, ինչ քանակի վթարների մասին կարող է գնալ խոսքը եւ ի վերջո ինչ չափով պետք է տրվեն այդ բոնուսները եւ մալուսները։ Այո, օրինակ եթե վարորդը ունեցել է մեկ վթարի դեպք, իր համար պոլիսը որքանով է թանկանում։ Ես ձեզ ուղղակի որպեսի ավելի հստակ ցույց տամ։ Ըստ էութի կա սանդղակ բաղկացած 22 դասից, այսինքն բաժանված է այդ 22 դասի բոնուս-մալուս, այսինքն ամեն վարորդ ունենալու է իր դասը։ Քաղաքացին, երբ որ զրոյից սկսում է, սկսում է 10-րդ դասից, այդ պարագայում իր ապահովագրավճարը 100% է կազմում։ Եթե նա 1 տարի առանց վթարի երթևեկում է, նրա դասը մի դասով իջնում է, այսինքն նա դառնում է 9-րդ դասի, և նա սկսում է վճարել ապահովագրավճարի 97%, այսինքն տրվում է 3% զեղչ։ Եվ այդպես շարունակ, և մինչև առաջին դասը, այսինքն 10 տարվա ընթացքում մոտ, եթե վթարի չի ենթարկվում, նրա ապահովագրավճարը կիսով չափ կրճատվում, այսինքն 50%-ն է վճարում։ Եվ հակառակը, այսինքն երբ որ քաղաքացին վթարի մեղավոր է հանդիսանում, նրա դասը բարձրանում է 4 դասով, այսինքն ենթադրենք 10-րդ դասից, ինքը բարձրանա 14-րդ դաս, նրա ապահովագրավճարը աճում է 16%-ով։ Եվ այդպես մինչև առավելագույն 22-րդ դաս, եթե ամեն անգամ վթարվի, նրա ապահովագրավճարը կազմի 200%, այսինքն կրկնակի ավել, քան իր նակավճարեր։ Եթե նայում ենք վիճակագրության, կարծես խոսքը գնում է մոտ վարորդների 20%-ի մասին, որոնք պետք է արդեն պատժվեն, այսպես ասենք։ Այդ դրա արդյունքում ապահովագրական ընկերությունը կարծես ավելի գումար են ստանալու։ Համաձայն չեմ, խոսքը գնալու է ըստ էութի մոտ 10%-ի մասին կամ փոքրիչ ավել, խոսքը գնալու է այս տարվա ընթացքում վթարի ենթարկվածների մասին, իսկ վթարի մեղավոր հանդիսացողների մասին։ Իսկ ինչ վերաբերում է ապահովագրավճարների ծավալի աճին, ապա համակարգը նման բան չի նախատեսում, այսինքն համակարգի տրամաբանություն եւ հաշվարկվել են համակարգի գործակիցները հաշվարկվել են այն տրամաբանությամբ, որպեսզի ծածկվեն բոնուսները մալուսներին, այսինքն ըստ էութին ապահովագրավճարների բազան չի փոխվելու, այսինքն ապահովական ընկերությունները ստանել են այնքան ապահովագրավճար, ինչքան որ առանց բոնուս-մալուս համակարգի կստանային, ուղղակի տեղանալու ներքին բաշխում, այսինքն վթարային վարորդները վճարելու են ոչ վթարային վարորդների համար։ Այսինքն ստացվում է, որ վնասաբերության նվազում ապահովագրական ընկերությունների համար տեղի չի ունենալու։ Այս համակարգի գործակում, որի ազդեցություն ֆինանսական վիճակի հետ կապված չի կարող ելնել։ Չնայած դուք ապահովագրական ընկերությունները նշում են, որ ներկայումս իրենք վնասներով են աշխատելու, ու ինչպես է ստացվելու, ինչպես պետք է այդ վնասների փոխհատուցումը լուծի։ Չնայած գործաբաները, պատգամավորները եւ վարորդները ասում են, որ գերշահույթներով եք աշխատում։ Իրականության մեջ, մեկ հայ իրականության մեջ, երբեմն պոպուլիզմը
հաղթում է առողջարանբանությանը, առողջ մասնագիտական կարծիքին։ Մենք միշտ կողմնակից ենք եղել եւ նաեւ ինքներս ենք առաջարկել, որպեսզի ինքնուրույն ինչ-որ հաշվարկներից հեռու մնանք եւ դա առաջարկենք անել պրոֆեսիոնալներին եւ բոլորից համար դա լինի ընդունելի։ Մեր իրականությունը փաստացի մի քիչ այլ է եւ շատ մարդիկ, միգուցե նաեւ քաղաքական գործիչներ, ձեզ պատգամավորներ փոխարեն մասնագետների պրոֆեսիոնալների կարծիքը լսելու ավելի շեշտում են պոպուլիստական հայտարարությունների վրա եւ արդյունքում ունենում ենք նման պատկեր։ Պարոն ջան, իսկ ապահովագրական ընկերությունները նշում են, որ վնասաբերության մակարդակը 70%-ը, դա կրիտիկական ցուցանիշ է, մենք օգոստոսի դրությամբ, եթե չեմ սխալվում, ունենք 73% ու ձեպի ձմռան ամիսներ դա ավելանալու է։ Ենը այդ վնասաբերությունը նույնիսկ այս բոնուս մալուսի դեպքում ինչպես է լուծվելու։ Իգոք, այս պահին ունենք վիճակ, որ նույն ապահամակարգը ճնշում է ապահովական ընկերությունների կապիտալին, այսինքն ապահովական ընկերությունները զուտ այդ գործունեությունից վնասով են դուրս գալիս։ Բայց դա չի նշանակում, որ նախ ապահովական ընկերությունները հրաժարվելու են այդ գործունեությունից, միգուցե կլինեն ընկերություններ, որոնք կվերանային իրենց մասնաբաժինը կամ ավելի պասիվ կգտնվեն այդ շուկայում, այսինքն այդ վարկագիծը մոտ ժամանակներում արդեն կերևա։ Ինչ վերաբերում է ծածկելուն, ապա ապահովական ընկերությունների կապիտալը բավականին մեծ կապիտալն են ապահովագրական ընկերությունները եւ թույլ է տալիս նաեւ վնասով աշխատելու այս համակարգը։ Բայց քանի տարի կարող եք վնասով աշխատել։ Մենք հույս ունենք, որ ի վերջո կարգավորի այս խնդիրը, ի վերջո այս խնդիրը ոչ միայն մի քիչ եթե գլոբալ դիտարկենք, սա ոչ միայն ապահովագրական ընկերությունների խնդիրն է, այլ բոլորիս խնդիրն է։ Եվ այս վիճակը, կարծում եմ, հիմնական այս վիճակի մեղավորը կամ ասենք պատճառներից հիմնական դա մեր երթևեկության անվտանգության ոչ բարգոք վիճակն է, մեղմ ասած։ Եվ դա չեմ կարծում, թե միայն ապահովագրական ընկերությունների խնդիրն է, և մենք հուսով ենք, որ ի վերջո պատկան մարմինները, ովքեր ի վերջո պատասխանատու են ճանապարհային երթևեկության անվտանգության համար, սա ավելի լուրջ վերաբերվել, ավելի հետևողական լինել եւ շեշտը դնել հենց երթևեկության անվտանգության բարձրացման վրա։ Պարոն ջան, երբ որ 11 թվականին ներդրվում էր ապահամակարգը, խնդիրներից մեկը, որ նշվում էր, դա վթարների, թեթև վթարների արդյունքում խցանումները։ Այս անցած ժամանակահատվածում մենք տեսնում ենք, որ մի թեթև վթարի դեպքում խցանումները շարունակվում են։ Այդ չնայած դա օրենսդրորեն եւ նորմատիվ ակտերով կարգավորվել է, բայց լուծում այդպես է չի ստանում, ինչու։ Շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում։ Համատել է, եթե համատենք նույն այլ երկրների, նույն հարևան երկրների Ռուսաստանի դաշնության, որ մեզ համար ամենատեսանելին է, նման խնդիր այնտեղ կարծես թե չկա, այսինքն թեթև վթարների պարագայում քաղաքացիները ուղղակի շատ արագ լուծում են իրար մեջ, հարց է գրում են առաջ։ Մեզ մոտ ինչու այս վիճակը առաջացավ, որովհետև ի սկզբանե համակարգը ներդրվելուց և նաև գործակվելու փուլում կար խնդիր շատ ավելի լիբերալ կամ շատ ավելի դեպի սպառողը մոտեցված, հա, նման և արդյունքում ստացվեց այնպես, որ նույնիսկ ամենափոքր վթարների համար քաղաքացիներ, այսինքն շատ պարզեցվեց գործընթացը, եթե այսօր փաստացի դիտարկենք ինչպես է տեղ ունենում կարգավորման գործընթացը, այդ մանր վթարների հետ կապված, վթարի պարագայում զանգարում են ապահական ընկերությունը, գալ տեղում որոշակ փաստաթղթեր լրացնում, իրան գնում են տուն, մի գալ մի թեթև միջտեղ ստորագրում են, ու մի քանի օրից իրանց գումարը զանգարում են, ասում են եկեք գումարը ստացեք։ Այսինքն որևէ խնդիր չկա, ոչ ճանապարհային ոստիկանություն դիմելու, ոչ ինչ-որ փաստաթղթեր հավաքագրելու, ոչ ինչ-որ, այսինքն շատ պարզեցվեց այդ գործընթացը, որի արդյունքում ունենք այս պատկերը։ Մի կողմից ինքը
La ve, otev, iete ditar kieng sud bohok nege armo, apa chinchin, care le-a sul chinchin toko se cazma apa ama carkis bohok nege. Scând că arsun cum arti gohen. Ai scând tujo nege, va tagi în tag vas nege gohen. Băi, mi-a jamnac, ne-a scusmen, deci gohen en martic, voronc, nu i-a zegasat, hțanum, negum stipvat, zenum, kangnel. Ես հույսով եմ, որ այդ հարցը, իրոք, ինչպես նշեցի, օրենքի շրջանակներում սկսի ավելի կարգավորվել, ինչպես նաև քիչ առաջ նշեցի, ինձ երթևեկության անվտանգության ապահովման մարմինները սկսեն դրանով զբաղվել, որովհետև մի տեսակ աբսուրդային վիճակ է ստացվում, երբ որ քաղաքացի նույն տեսախցիկի արկայության պարագայում մի թեթև խախտում, այսինքն գիծը փոքրինչ ոճային կերպ տրողելով, նա պարտադիր ենթարկվում վարչական պատասխանության։ Այս դեպքում այդ խախտումը, բական թեթև խախտումը, ոչ մեկին ոչ խոչընդոտում է երթևեկությունը, ոչ ինչ-որ մեկի կյանքին, առողջության կամ գույքին վնաս է հասցնում, եւ նման վտանգ էլ չկա, բայց նման թեթև խախտման պարագայում, եթե դա տեսախցիկի ներքո պարտադիր ենթարկվում վարչական պատասխան։ Այս պարագայում, երբ որ քաղաքացին շատ ավելի կոպիտ խախտում է թույլ տվել եւ դարձել է ճանապարհ տրանսպորտային պատարի մեղավոր, այդ մարդը վարչական պատասխանության չի ենթարկվում։ Այսինքն, որը ի վերջո նաեւ օրենքով նախատեսված է, դա որպես վարչական իրավախախտում։ Պարոն Օնյան, իմ խոսքը խնդիրը գնում է նրա մասին, որ եթե մինչեւ 200,000-ը վնասի չափը, քաղաքացիները կարող են վարորդներ են փող համաձայնության գալ, փաստաթուղթ ստորագրել, զանգել ապահովագրական ընկերությանը տեղյակվել եւ հեռանան դեպքի վայրից, բայց իրենք չգիտես ինչու բոլորը սպասում են ապահովագրական ընկերության ներկայացին։ Իսկ դա հասկանալի է, զուտ ֆիզիկապես մինչեւ A կետից B կետ հասնի։ Տաքսատակ ժամանակատակ աբսուրդ վիճակներ կան երբեմն, շատ ելնում դեպքեր, երբ փող զանգահարելուց ապահովական ընկերությունը նրանց ասում է, որ կարող եք տեղում այդ փաստաթուղթը լրացնել։ Եվ աբսուրդ նկարում են նրան, որ այնտեղից հնչող պատասխանները առայն որ ոնց մենք լրացնենք, եկեք դուք լրացրեք, մենք ձեզ փող ենք տվել, որ հենց վթարի ենթարկվեք, գաք մեր կողքին կանգնած լինեք, եւ այլն, նման ինչ-որ sense վիճակներ, այսինքն ապահովական ընկերությունը ստիպված ուղղակի, որպեսզի հաջողորդի չսկսի դժգոհել, գնում է ու իրանց փոխարեն փաստաթղթերը լրացնում ու ներկայացնում համապատասխան։ Բայց ուծ ծախսերի կրճատման տեսակետից ապահովագրական է միգուցե բացատրական աշխատանքներ տանեմ վարորդների շրջանում եւ ավելի ինտենսիվ փորձեմ բացրեմ, որովհետեւ դա երկուստեք ձեռքա տալիս։ Միանշանակ ձեռքա տալիս, ես հույսով եմ, որ ժամանակի ընթացքում այդ վարորդների գիտակցությունը կգա այն մակարդակի, որ միգուցե իրանք էլ կարող են ինքնուրույն լրացնել փաստաթուղթը։ Ես չեմ տեսել նման դեպք, որ վարորդները նույնիսկ փորձեն այդ փաստաթուղթը լրացնել։ Նրանք ապավինում են ապահովագրական ընկերության աշխատակցին, որ կգա դեպքի վայրում ամեն ինչ իրանց փոխարեն կանի, ու իրանք ուղղակի կգնան իրանց տներով։ Բայց արդյունքում ստացվում է, մենք շարունակելու ենք տուժել, ովքեր հուսով եմ, որ ոչ, որովհետև գիտեք ինչ, շատ դժվար է գնահատել, արդյոք այդ փոքր վնասի համար արժե կանգնել, թե չարժե կանգնել։ Կարող է հնչել կարծիք, որ իրոք զուտ հասարակության տեսանկյունից այդ խցանումը բավական մարդկանց նյարդայնացնում, ուշանում են, խնդիրներ է ստեղծում։ Մյուս կողմից էլ, ինչպես զրկես այդ մարդուն, նույնիսկ եթե 5 կամ 10,000 դրամ մասնախոսքը ինքը այդ հատուցումը ստանա։ Այսինքն, այստեղ կարծում եմ ժամանակի ընթացքում կսկսի որոշակի ճշմարտություն ձևավորվել, որոշակի նաև sense չոր մշակույթ ձևավորվել։ Եվս մեկ փոքր հարց, պարոն Անջան, եթե ես չեմ սխալվում, 2014 թվականից այլևս այդ ապա կտրոններ դիմապակուն չպետք է լինի։ Ինչպես է վերահսկողությունը լինել իրականացնել։ Օրենք դա նույնպես օրենքով նախատեսված էի սկզբան է, այսինքն այս ժամկետը նաև կտրոնի արկայությունը ինքը ժամանակավոր էր, քանի դեռ պատրաստ չէ այդ ամբողջ տեղեկատվական համակարգը, այսօր արդեն իսկ դա փորձարկումների փուլում է, այսինքն պատրաստ է եւ համոզված եմ, որ 14 հունվարի 1-ից սկսի գործել։ Ինչպես է վերահսկողությունը իրականացվելու էլեկտրոնային կերպով, այսինքն այսօր արդեն իսկ ապա պայմանագրերը կնքվում են էլեկտրոնային եղանակով, այսինքն ձևավորվում է որոշակի բազա տեղեկատվական,
Եվ ճանապարհային ոստիկանությունը այդ տեղեկատվական բազայի հիման վրա, տեսնելով ով չունի ապահովագրական պայմանագիր, ուղղակի փոստով դուգանքը ուղարկելու բնակարան։ Բանջան, բայց եթե նայում ենք այսօր նույնիսկ դիքը մեքենաները շրջում են առանց ապակտրոնի ու կարծես դրանք չեն էլ տուգանվում։ Այստեղ որտեղ երաշխիքը, որ այդ ճանապարհային ոստիկանությունը այդ վարորդներին պետք է տուգանի։ Ամեն դեպքում ես հույսով եմ, որ մեկ ճանապարհային ոստիկանությունը անկախ բոլոր թերություններից իր աշխատանքի մեջ նաև օգտակար աշխատանք է կատարում, և դա այն խնդիրը չի, որ կզլանան կատարել։ Շնորհակալություն, պարոն Օնջանյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք այսօր ապահովագրական շուկայի մասնակիցների ասոցիացիայի գործադիր տնօրեն Անդրանիկ Օանջանյանի հետ զրուցում ենք ապա ոլորտի վերաբերյալ նորամուծությունների հետ կապված, որոնք արդեն կգործեն 2014 թվականից։ Շնորհակալություն։